Անիծմենըն տայիքս, բալիքս, որ անիծված են արդեն, աստուծակս մինչև իրանց ստորներ անիծված են, թաղեմ արփիդ կտոր կտոր դառնա, հա կտորները չկարանաս հավաքես, Նիկոլն մտնի սաղի տունը, ով իր անաջակցումը մտնի իր աստուն ուրախություն բերի, ոնց որ մեր տունը մտես, մտնի սաղի տներով կաջակցի Նիկոլին. Մեր վրեժը դառնա կրկնակի, ու ես հաստատ եմ ասում, վրեժը լուծելու է։